վեցարյուրի փոխարեն 257 տոննա։ Սա կառավարության կողմից սահմանած 2024 թվականի համար Սևանալճից ձկնորսության թույլատրելի չափականակն է։ Մենք չափականակը հաստատելուց հիմնվում ենք գիտությունների ազգային ակադեմիայի գիտական ուսումնասիրությունների վրա։ 2023 թվականի դեկտեմբերին մենք ստացել ենք տվյալները, ըստ որի մինչև 2024 թվականի սեպտեմբերի 1-ը ծկնորսները կարող են դիմել շուրջ 257 տոննա քվոտայի շրջանակում օրինական որս իրականացնելու համար։ Գործադիրի ղեկավարին հետաքրքրում է. Պարոն Սիմիձյանի, ՉԽ-ի մեր գործընկերները ի վերջո պարզեցին, ինչ պաշարք ասել են։ Պարոն վարչապետ, մենք օր-օրի վրա սպասում ենք նրանց տվյալներին, պայմանագրով փետրվարի 29-ն է վերջնաժամկետը, կա նախնական տվյալներ, բայց սպասում ենք։ Այսինքն պայմանագրի ժամկետը իրականում խախտված չէ, այս բանը չէ։ Կառավարությանն առաջին անգամ հաջողվել է Սևանալճում Սիգի ձվադրման ժամկետում կանխել ապօրինի որսը, նշեց վարչապետը։ 95 և ավել տոկոսով բացառել Սիգի որսը, ինչ եմ ասում 95 և ավել տոկոսով, որովհետև այդ արգելքի շրջանում 1-2 դեպք էլի բացահայտվեց, երբ որ որսը իրականացվում։ Եվ ըստ էության երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ է նման բան տեղի ունենում, երբ որ իրականում այդ արգելքը գործադրվում է։ Եվ սա տեղի է ունեցել բարեկային ոստիկանության ներդրման շնորհիվ եւ օգնությամբ։ Պետությունը 65 դրամ է սահմանել 1 կիլոգրամ սիգի համար, ըստ Փաշինյանի այն պետք է կազմեր առնվազն 100 դրամ։ Մենք բոլորս գիտենք, որ կրկնակի ավել որսա արվում, բայց նույնիսկ այս քվոտան, որի դիմաց պետքա վճարում ահովեր, մենք այդ գոնե 600 տոննայի վճարումը չենք կարեցել ապահովենք։ Սա անընդունելի բան է, բայց ավելի մեծ պրոբլեմա այն, որ 2023 թվականին ցուցանիշը ավելի է նվազել։ Եթե նախոր տարի 568 տոննա էր, 2023 թվականին դարլա 390 տոննա։ Սա անընդունելի պրակտիկա է, անընդունելի, էլ չեմ ասում այդ 65 դրամ գինը, ոնց ենք որոշել, որ 65 դրամ է և ոչ թե 100 դրամ։ Մենք ինքներս այդ վիճակագրությունը առանձնացրել ենք, հիմա նաև քննության առարկա է, թե ինչ է տեղի ունենում և ծկնորսները ինչի սահմանված չափականակի համար դիմումներ չեն ներկայացնում, ենթադրություններ կա, բայց հետ գնահատումը անպայման կունենանք։ Կառավարությունը երկարաձգում է ինտենսիվ այգիների հիմնման պետական ծրագիրը, նախորդ 5 տարիների ընթացքում 7000 հեկտար ինտենսիվ այգիներ հիմնելու պայմանագրեր են կնքվել, ներդրվել է ավելի քան 100 միլիոն դրամ, ներկայացնում է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Ծրագիրը ավարտվում էր 2023 թվականին և մենք այս որոշմամբ երկարացնում ենք իր տևողությունը մինչև 2025 թվականի վերջը, միաժամանակ մի քանի փոփոխություններ անելով, առաջինը էլի մի փոքր թուլացնում ենք պայմանները, այսինքն գերնորմատիվային հողերի սուբսիդավորման արտոնությունը վերացնում ենք, այսինքն այժմ արդեն ներդրողները կամ ֆերմերները, ովքեր ինտենսիվ այգիներ կտեն, այն հողերից կախված, որից առավելություն չեն ստանա։ Սա մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտ է, որովհետև մենք նաև ջրային պաշարների ճիշտ կառավարման համատեքստում և ընդհանրապես հողերի կառավարման համատեքստում պետք է ուժեղացնենք ինտենսիվ գյուղատնտեսությունը և մեր նախընտրական ծրագրի մեջ արձանագրված է, որ մենք տարեկան առնվազն 1000 հեկտար ինտենսիվ այգի պետք է աջակցենք, որպեսզի հիմնադրվի։ Վարչապետը խոսեց նաև ոլորտում առկա չարաշահումներից։ Այս թիվը ըստ ամենայնի օբյեկտիվ չի, որովհետև մենք դեպքեր ունենք, երբ որ բացահայտվել են որոշ չարաշահումներ, որ իրականում կամ առնվազն կան կասկածներ, քննություն կա այդ ուղություններով, որ ինտենսիվ այգի չկա, բայց սուբսիդավորումը կա։
Անդրադառնալով մոդուլյար ատոմային էլեկտրակայաններում վթարի դեպքին, Փաշինյանը սա լոկալ միջադեպ համարեց։ Վարչապետի դիտարկմամբ նոր ատոմակայան կառուցելու անհրաժեշտություն կա։ Մենք խնդիր ենք դրել նոր ատոմակայան ունենալու եւ նոր ատոմակայան կառուցելու։ Եվ այստեղ էլ ենք մենք վաղը մյուս օրը գալու ենք, բախվելու ենք իրավիճակի հետ, որ փողը կա, նախագիծը կա, ամեն ինչ կա, բայց մենք չենք կարողանում իրագործել դա, որովհետև չունենք մասնակետներ։ Մենք արդեն իսկ շատ ուշացել ենք այս ճանապարհին, բայց ինչպես ասում են, լավ է ուշ, քան երբեք, եւ մենք հիմա պետք է այս որոշումը կայացնենք։ Կառավարությունն առաջարկում է միջուկային եւ ճառագայթային վարչությունների տեխնիկական բաժնի համապատասխան որակավորում ունեցող մասնագետներին դարձնել քաղաքացիական աշխատանք կատարողներ։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։